Մշակույթի նախարարությունն այժմ հետաքննում է, թե ինչու ապրիլին Երևանում փլուզվեց ճարտարապետ Մարկ Գրիգորյանի հեղինակած նախկին Աճառյանի անվան դպրոցի շենքը, որը ներառված էր պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում։ Հապկի ակադեմիան, որին դպրոցի շենքը տրվել էր կառավարության որոշմամբ, վստահեցրեց, որ վերակառուցման ընթացքում փորձում էին պահպանել ֆասադը, բայց չհաջողվեց, քանի որ 36 թվին կառուցված շենքը շատ թույլ էր։ Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանն ասաց, որ վարչապետ ցանց հնարարություն են ստացել նախ ուսումնասիրել ինչու է քանդվել հուշարձանը, ապա պարտավորեցնել Հապկի ակադեմիային վերականգնել այն։ Այդ ամբողջ ուրեմն եզրակացությունը կներկայացվի վարչապետին, որից հետո համապատասխան հայտարարությունը կտարածվի մամուլում։ Հետաքրքրվեցինք, թե ինչու ինքնափլուզումների դեպքերում նախարարությունը չի դիմում իրավապահ մարմիններին։ Ի դեպ, նման դեպքերում մշակույթի հուշարձանների պահպանության գործակալությունից հայտնում են, որ իրավապահ մարմիններին դիմելու իրավունքը նախարարինն է։ Բոլոր դեպքերում դիմել ենք ու զարմանալի նաե, որ ոչ ոք չի ուզում լսի, նույնիսկ տեսնի, փաստացի այդ բոլոր փաստաթղթերը դիմումների մեջ։ Իսկ այս անգամ ոստիկանություն կամ դատախազություն չի մտել։ Մենք հիմա ավարտենք մեր զեկույցը, դրանից հետո արդեն այդ որոշումը կկայացվի։ Առայժմ Հապկի վերաբերյալ մենք չունենք որևէ գործընթաց, որով որ մեզ մոտ երևում է, թե ինչ է Հապկի հետ կատարվել։ Մի պատմամշակութային հուշարձան Աճառյանի անվան դպրոցի շենքը փաստորեն ինքնափլուզվեց, մեկն էլ Աֆրիկյանների տունը ամեն պահի կարող է քանդվել։ Տարածքի ծառերն արդեն կտրվել են, շենքը տեղափոխելու կառավարության որոշումը կայացվել է դեռ 10 տարի առաջ։ Պարզապես տարածքը ձեռք բերած գործարարները հետաձգել էին տերյան 11-13 հասցեների կառուցապատումը։ Նոր սեփականատերը Millennium SP-ն։ Առաջիկայում պատրաստվում է Աֆրիկյանների տունը հեռացնել և տեղում 16 հարկանի կառուցել։ Կրկնեմ, երևի էլ այդ որակից է շենքի, որ մոտ 2 տարից ավելա առանց կտուր ինչքան ջուր է լցվում այս շենքի մեջ, ինչքան ձուն անձրև ու շենքը դեռ չի փլվել։ Հաստորեն առաջինը հեռացվել է կտուրը։ Հա, կտուրը միջնապատերից մի մասը ինչ-որ թեթև քանդվել է, գերանները։ Լուսանկարիչ Հայկ Բիանջյանը տերյան 11-ի այցելում ամեն օր, որ լուսանկարի շենքի ապամոնտաժումը և այդպիսով եզրափակի Աֆրիկյանների տան մասին ֆոտոպատմությունը։ 19-րդ դարի վերջին կառուցված տունը, ըստ Հայկի, կարևոր նշանակություն ուներ Երևանի պատմության համար։ Այն կառուցվել է և պատկանել է մեծահարուստ ընտանիքներից մեկին, Աֆրիկյաններին, որոնք մեծ ներդրում են ունեցել քաղաքի զարգացման գործում։ Հիմա ստիպված եմ լինելու տեսնել, թե ինչպես է քանդվում այս շենքը, ասում է Հայկը։ Նա թերահավատ է, որ Աֆրիկյանների տունը երբևէ որևէ տեղում կվերականգնվի, քանի որ 5 Երևանի տասնյակ շենքեր քանդվել են և այդպես էլ դեռ չեն վերականգնվել։ Տխրահարճակ 5 Երևան պրոյեկտի մեջ ինքը պիտի վերահավաքվի, բայց քանի որ ոչ թե 5 Երևան պրոյեկտի ոչն է Երևում, չգիտեմ, ուր են տանելու, ոչ են անելու քարերը, ոնց են պահպանելու, որ հետագայում նորմալ ձևով վերահավաքվի։ Հետո շենքը մենակ քարերով չէր, էլի ասեմ, դե ներսի մասում շատ հետաքրքիր փայտե բալկոն կար, որը քանդվեց, ինչպես միշտ մենակ քարերի վրա շեշտը դրվում, բայց… Հին Երևան նախագծի ճարտարապետ Լևոն Վարդանյանից հետաքրքրվեցինք, թե ինչ նորություն կա այդ ծրագրից։ Նա, ինչպես հաղորդել էր ամիսներ առաջ, այս անգամ էլ ասաց, որ ամեն ինչ պատրաստ է, բայց թե երբ կսկսվի իրականացումը, կրկին հայտնի չէ։ Մինչ այդ ակտիվիստները նկատում են, եթե հարևան Թբիլիսին ամեն ինչ անում է հին քաղաքը պահպանելու համար, Երևանում տարեց տարի ավելանում են քանդված և այդպես էլ չվերականգնված շենքերը։